Ապրիլի 24-ին Հայոց ցեղասպանության սուրբ նահատակների հիշատակի օրվա առիթով Ամենայն Հայոց Կաթողիկոսի հանդիսապետությամբ Սուրբ Էջմիածնի Մայր տաճարում պատարագ մատուցվեց։ Հավատացյալների խոնարհումի համար սրբազան պահոցից դուրս էր բերվել Հայոց ցեղասպանության սրբոց նահատակաց մասունքարանը։ Պատարագիչներ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի միաբան Դանիել եպիսկոպոս Ֆնտգյանը։ 110 տարի առաջ այս օրը հայ մտավորականների ձերբակալությամբ սկիզբ առավ մարդկության պատմության մեջ նախադեպը չունեցող հանցագործություն։ Իր պատմական հայրենիքից հայ ազգաբնակչության համատարած տեղահանության ու բնաջնջման հետևանքով 1,5 միլիոն հայ նահատակվեց։ Հարյուր հազարավորներն էլ բռնեցին գաղթի ճանապարհը, ապաստանելով աշխարհի տարբեր երկրներում։ Պատարագի ընթացքում Նորին Սրբությունն իր հայրապետական ուղերձը հղեց համայն հայությանը։ Անուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Դու չես լքի նրանց, ովքեր փնտրում են քեզ, Տէր։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, այսօր Հայաստանում եւ ի սփիւռս աշխարհի ոգեկոչում ենք Հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցը, խոնարհումով եւ աղօթքով յիշելով մեր սուրբ նահատակներին, ովքեր մարտիրոսութեան պսակն ընդունեցին վասն հաւատոյ եւ վասն հայրենեաց։ 20-րդ դարասկզբին Օսմանեան կայսրութեան կողմից կազմակերպուած հրէշաւոր ցեղասպանութեանը զոհ դարձան մեր ժողովրդի 1,5 միլիոն զաւակներ։ Իրագործուած Եղեռնի եւ հայրենազրկումի մեծ ողբերգութիւնները, սակայն, չկարողացան սպառել մեր ժողովրդի կենսական ուժերը։ Ճնշուած, բայց ոչ ընկճուած, կարօտեալ, բայց ոչ յուսահատ, հալածուած, բայց ոչ լքուած մեր ժողովուրդը վերապրեց, ապաւինելով խաչուած եւ յարութիւն առած Փրկչին աշխարհի։ Վերապրեց յանուն արդարութեան ամէնօրեայ պայքարով, իր ինքնութեանը կառչած եւ հայոց արդար դատի յաղթանակի հաւատով։ Աստուածապարգեւ մեր հինաւուրց հայրենիքի հանդէպ սէրը, նուիրուածութիւնն իր սրբութիւններին, հաւատարմութիւն իր պատմութեանն ու դարաւոր յիշատակներին զօրացրեցին ազգիս աշխարհի տարբեր երկրներում նոր կեանք ընձիւղելու։ Իսկ Արարատի փեշերին, Արեւելեան Հայաստանում անկախ պետականութիւն վերակերտելու։ Դու չես լքի նրանց, ովքեր փնտրում են քեզ, Տէր։ Սուրբգրային յուսառատ խօսքի հաւատով ազգիս զաւակները ամէնուր դիմակայեցին ժամանակների փորձութիւններին։ Կենարար աւիշ առան ազգային հոգեւոր իրենց կեանքը վերականգնելու, բարձր արուեստ ու մշակոյթ ստեղծելու եւ գիտութիւն ու կրթութիւն զարգացնելու։ Յիշատակի այս նուիրական օրը, սիրելիներ, աշխարհում ամէն տեղ մեր ժողովրդի զաւակները իրենց քայլերն են ուղղում դէպի եկեղեցիներ եւ Մեծ Եղեռնի յուշակոթողներ, վերանորոգելու յանձնառութեան սրբազան ուխտը, իբրեւ պետութիւն, իբրեւ եկեղեցի եւ ժողովուրդ շարունակելու մշտական ջանքերը Հայոց ցեղասպանութեան ճանաչման համար։ Արդարեւ, մարդկութեան ու մարդկայնութեան դէմ գործուած ոճրագործութիւնները չունեն ոչ արդարացում, եւ ոչ վաղեմության ժամկետ։ Հայոց ցեղասպանության ճանաչումն ու համընդհանուր դատապարտությունը առաքելություն է մեր ժողովրդի եւ քաղաքակիրթ ողջ մարդկության համար։ Շնորհիվ աշխարհասփյուռ մեր ժողովրդի համախումբ ջանքերի եւ միջազգային հանրության աջակցության բազմաթիվ երկրներ ու իրավապաշտպան կազմակերպություններ իրենց ձայնն են բարձրացրել հանուն արդարության եւ հայոց ցեղասպանությունը ճանաչել ու որակել են որպես մարդկության դեմ իրագործված հանցագործություն։ Հայոց ցեղասպանության դատապարտումը չպիտի սահմանափակվի սոսկ հուշարձանների մոտ համախմբումով, այլ պիտի գործադրվեն հետևողական քայլեր մեր ժողովրդի հանդեպ արդարությունը վերականգնելու եւ կանխելու նման ողբերգությունները։ Առանց այսօրինակ հանցագործությունների դատապարտման, առանց պատմական արդարության հետ առերեսվելու հնարավոր չէ խաղաղություն հաստատել ազգերի եւ պետությունների միջև, սերունդներին փոխանցել լուսավոր ապագա, ապահով ու անվտանգ աշխարհ կառուցելու ճանապարհը բացառումն է բռնությունների, պատերազմների, ատելության ու թշնամանքի հրահրումների։ Մեր արդար դատի պահանջատիրությունը չունի իր մեջ ատելություն ու թշնամանք։ Պահանջատիրությունը ցուցիչն է ազգային մեր արժանապատվության եւ հարացույցը մեր սուրբ նահատակների նկատմամբ հարգանքի ու նրանց հիշատակի առջև մեր խոնարհումի։ Պահանջատիրությունը մեր պատասխանատվությունն է գալիք սերունդների առջև։ Սիրելի ժողովուրդ հայոց, մերօրյա ծանր ու դժվարին իրավիճակում, երբ նոր ցեղասպանության իրականացմամբ այլևս բռնազավթված եւ հայաթափված է Արցախը, Հայաստանը գտնվում է անվտանգային սպառնալիքների առջև, առավել հրամայական է անսասան պահել հավատարմությունը, հավատք, ազգ ու հայրենիք նվիրական արժեքներին։ Հրամայական է միաբանվել ու մշտապես գործել արդարության հաղթանակի համար եւ վերափոխել մեր կյանքի ընթացքը հանուն ազգային վերազարթոնքի։ Տերը չի լքում իրեն փնտրողներին։ Այս անխախտ համոզումով շարունակենք արիաբար դիմակայել մեզ բաժին ընկած փորձություններին եւ համատեղ ուժերով բարեզարդել ազգային եւ հայրենական մեր կյանքը։ Հակառակ առկա անվտանգային սպառնալիքների եւ շարունակվող ներազգային պառակտվածության, հակառակ մեր իրականության մեջ տեղ գտնող պատմության ու արժեքային խեղաթյուրումների, քարոզվող այլևայլ կեղծ ընկալումների, նախանձախնդիր լինենք հոգևոր ու բարոյական մեր արժեքների պահպանմանը եւ զորանանք հայրենիքի ու ազգի հանդեպ սիրով։ Հիրավի, մեր նախնյաց ժառանգության նկատմամբ հավատարմությունը, համազգային համերաշխությունն ու հայրենիքի հանդեպ պարտքի բարձր գիտակցությունը երաշխիքն են մեր ազգի հարատևության եւ անկախ պետականության գոյության։ Մեր սուրբ նահատակների հիշատակն այսօր մեզ ազդարարում է հրատապությունը ազգային միասնականության։ Մեր համախոհության մեջ է գործում Աստված, իր օրհնությամբ ու շնորհներով։ Այս ուղիով առաջնորդվելով, սիրելիներ, պիտի կարողանանք ապահովել անվտանգությունն ու բարօրությունը մեր հայրենիքի եւ իրագործել ապագայի մեր տեսիլքներն ու երազները։ Այս հավատով աղոթք վերառաքենք առ Աստված եւ հայցենք մեր սուրբ նահատակների բարեխօսությունը, որ մարդկության կյանքում տեղ չգտնեն եղեռնական ոճրագործությունները եւ հարուցեալ Քրիստոսի շնորհների ներքո խաղաղ ու ապահով լինեն մեր հայրենիքն ու մեր ժողովուրդը, ի սփիւռս աշխարհի։ Եւ հույսով ամուր ու սիրով միասնական ի զորու լինենք հաղթահարելու մեր առջեւ ծառացած բոլոր փորձությունները։ Թող հարուցեալ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ողորմությունը, օրհնությունն ու խաղաղությունը լինեն մեզ հետ եւ ամենքի այսօր եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Սուրբ Պատարագի ավարտին Մայր տաճարի բակում գտնվող աղոթքի եւ ուխտի խաչքարի մոտ նախագահությամբ Վեհափառ Հայրապետի կատարվեց բարեխօսության կարգ։ Բարեխօսության այս կարգը մեր եկեղեցու օրացույցում հաստատվեց 10 տարի առաջ, 2015 թվականին Ցեղասպանության զոհերի սրբադասումից հետո։ Մեր եկեղեցին այսօրը հոգեհանգստյան կարգի փոխարեն կատարում է Սուրբ Նահատակների բարեխօսության կարգ։ Մենք մեր աղոթքներում հայցում ենք բարեխօսությունը Սուրբ Նահատակների, որոնք մարտիրոսացան հանուն հավատքի եւ հայրենիքի։ Վասն հավատով եւ վասն հայրենեաց։ Արարողությանը ներկա էին թեմակալ առաջնորդներ, Մայր Աթոռի բարերարներ, բազում հավատավորներ։ Արարողությանը միացել էին նաև Հայկական բարեգործական ընդհանուր միության Երևանի սկաուտական խմբերը։ Ցեղասպանությունը այն մարդկության դեմ ոճրագործություններէն մէկն է, որ վաղեմություն չունի։ Եւ մենք իբր ազգ, մանաւանդ ես իբր սփիւռքահայ, որուն նախնիքները Մարաշից ցեղասպանութենէն փրկուած, Սուրիա ժամանած, մենք իրաւունք չունենք իբր ազգ այս իրողութիւնը ուրանալ, մոռնալ կամ որեւէ մէկ ձեւով հետապնդումը դադարեցնել։ Հետեւաբար մենք ուզեցինք այս տարի 110-ամեակի առիթով մեր սկաուտության խումբի հետ միասին Մայր Աթոռէն սկսիլ այս կոչումը, ասկէ վերջ պիտի երթանք մենք Ծիծեռնակաբերդ մեր սկաուտներուն եւ մեր անդամներուն հետ, որպեսզի մեր հարգանքի տուրքը մատուցենք մեր ազգի ուրեմն զոհերուն եւ աս յիշատակը միշտ վառ պահենք եւ այն ուղղութեամբ աշխատենք, այսինքն միայն յիշելով չէ, որ այս հարցը կը լուծուի, պէտք է հետամուտ ըլլանք, պէտք է հետապնդենք եւ վերջապէս ասիկա մարդկության դէմ, միայն հայ ազգի դէմ չէ, մարդկության դէմ հսկայական ոճրագործություն մըն էր, որ պէտք է մենք հետապնդենք եւ մեր իրաւունքները պահանջենք։ Ինձ համար շատ մեծ պատիւ է, որ կրցայ Էջմիածինի մէջ ներկայ ըլլալ այս արարողութեան, Սփիւռքի մէջ ապրիլ 24-ը կհամախմբէ բոլոր գաղութը, որովհետեւ մենք պարտականութիւն ունենք յիշելու մեր նախնիքներուն եւ որ պատճառ եղան, որ Սփիւռքի մէջ զարգանայ գաղութները։ Դժբախտաբար իմ ծնողքս 7 տարեկանին որբ մնաց եւ ինքը դժբախտութիւն ունեցաւ տեսնելու ինչպես իր ծնողքին գլուխը կը կտրէին իր առջեւը։ Ուրեմն չենք կրնար մոռնալ եւ շարունակենք մեր պայքարը։ Այսօր Հայաստանում եւ բազմաթիվ երկրներում տեղի ունեցող ոգեկոչման արարողությունները եւս մեկ անգամ հիշեցնում են մարդկությանը կատարված ոճիրի եւ Հայոց ցեղասպանության հեղինակների իրավահաջորդների պատասխանատվության մասին։